Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պատկերացնում եք, Ալիևը 2 օր առաջ հայտարարում է, որ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջան է, եւ Բաքուն պատասխան է սպասում Նիկոլից, ինչպես է պատրաստվում Հայաստանը կազմակերպել Ադրբեջանի վերադարձը իրենց պատմական հողեր, այսինքն Հայաստանը համարում է Ադրբեջան եւ ասում է կազմակերպեք, երաշխավորեք ադրբեջանցիների վերադարձը իրենց պատմական հայրենիք, պատմական հողեր եւ մեր շատ լեգիտիմ, շատ ինքնիշխան կառավարությունը ու արտաքին գործերի նախարարությունը 2 օր է անցել Ալիևի այդ հայտարարությունից, որ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջան է եւ դա ադրբեջանցիների պատմական հողերն են, որևէ արձագանք Հայաստանի ԱԳՆ-ից, կառավարությունից եւ Հայաստանի ղեկավարից, որը Լոնդոնում կրուիզներ էր անում եւ Բեռլինում հեծանիվեր քշում, չի ստացվել։